նույն այլասերությունն էր տիրում, նույն այդ պալանքյասությունն էր տիրում, էլի տրեքը դեմն առավ։ Հասկանում եք։ Տհաճ է, էլի, երբ որ ուրիշ տեղից մարդը գալիս է, նստում է, ոտերը դնում է այդ նստարաններին, այնտեղ որտեղ որ կանայք են, մեր մայրերն են նստած, կամ ցենզուրայից դուրս հայհոյանքներով խոսում են, դա տհաճ է։ Մեր թաղի համար, մեր տղերքի համար դա ընդունելի չի։ Միգուցե իրանց համար ընդունելի է, մեր համար չէ։ Դրա համար այս դուռը նորից փակվելու է։ Այսօր անձամբ ես չէ, բայց հա, մեր թաղի տղաները։ Մենք իրանց հեռախոսային կապ Սա պրինցիպ է։ Ունենք փոխքաղաքապետ Երևանի Լևոն Հովհաննիսյան։ Իր ամբիցիան է, իր պրինցիպն է, իր քմահաճույքն է, իր հանձնարարականն է, որը որ ես այս մարդկանց էլ միտեղ չեմ մեղադրում, մարդկանց հանձնարարություն են տվել, եկել են իրանք իրանց գործն են անել։ Բայց եթե այս հայաթը անցած տարի 180 միլիոնից ավել փող են ծախսել այս վերանորոգելու համար, այս դուք ինչ է տեսնում եք, ես կարող եմ տղեքին ասեմ, հիմա փաստաթուղթեր կբերեմ։ Սա ինչը որ կա նախագծով է։ Ստեղ մի հատ, չգիտեմ, շուռուպ չկա, որ նախագծից դուրս է։ Եղբայր, վարչական մարմին, եթե դու հանձնարարություն ես տալիս, այսինքն դու նախագիծ ես փոխում, բարի եղի մի հատ թուղթ ցույց տուր մեր, ինչի հիման վրա ես դու էդի անում։ Մենք էլ մարդ ենք, քաղաքացի ենք, սահմանադրությունով ամրագրված է, որ մենք դատական պաշտպանության իրավունք ունենք։ Եղբայր, դիմենք վարչական դատարկ, տենանք ով է ճիշտ, էս 150 կվարտիրայի բնակիչներն են ճիշտ, թե մենակ դու ես ճիշտ, այ Լևոն։ Բայց Լևոն Հովհաննիսյանը ինչ անձնական շահագրգռվածություն ունի։ Ամբիցիա։ Ավո ջան, արի խոսա, ներվերս էլի չի անում։ Չէ, ինքը մի չէ, մենք Ուրա բար, ինքը մի անգամ եկել է այստեղ, չի կարողացել ներս մտնի։ Դուրս, հա, մեջ է։ Ներս մտել է։ Հետո քի կտրել են, մտել է։ Ասա իրեն լրթի հետ էլի, Ինքը դրանից վիրավորվել է, երևի Դուք ամբիցիաներ ա վերականգնում, բայց չեմ հասկանում։ Չեմ հասկանում ինչի համար է, որտեղ իմ ուղեղից վեր է, ոնց կարա մի հոգի ինչ-որ ամբիցիաներ բանանի, որ հետո իր ամբիցիաները իրականացնի այսքան մարդու դեմ։ Դե հիմա մենք է պայքարում ենք, ինչքան կարանք կպայքարենք։ Ինչ կլինի, կլինի, որտեղ մենակ մի մարդով հարցը չի լուծում, մանավանդ որ իրանք հավերժ չեն։ 4 ամիսը փոխվում են։ Դե կարող է իրանք թողնա պապական է, էլի այդտեղ աշխատելով։ Բայց բանը որ այս այգին վերանորոգել են, այս ցանկապատը, հա, եղել է նախագծում, ի սկզբանե իրենք արել են, թե բնակիչներն են եկել։ Չէ, մինչև այս ցանկապատը մենք արել ենք ցանկապատ մեր բնակիչներով, մենք մեր ապահովության համար, այդ նարկոտրաֆիկի դեմ առնելու համար, մենք մեր ծախսերով մենք ցանկապատել ենք ու էլի փակ ա եղել։ Նախկին թաղապետը, նախկին, հիմա թաղապետը, նախկին թաղապետը եկել է, պայմանավորվել ենք բանավոր են, որ էլի պետք է բակը փակեն։ Բայց սարքեցինք, էլի փակեցինք, հիմա իրանց խոսքից իրանք ասում են, ուզում են բակը լրիվ բացեն, ուզում են բակը լրիվ բացեն, որ ես չգիտեմ, անձնական շահագրգռվածություն ունեն այս նարկովիրուսի համար, ես չեմ հասկանում։ Բայց ոնց որ գնում է դրա։ Մինչև փակվելը կներկայացնեք իրավիճակը, որ ավելի պատկերավորում ինչ է կատարվում, երբ որ այգի դռները բաց են։ Որ այգի դռները բաց են, մենք նկարները գցել ենք Telegram ալիքներով, ոնց ենք մենք այդ ղեկավարում նարկոթիկ Ձեր մոտ կարեք ցույց տալ։ Նկարները բերեք այդ նարկոբանը։ Հեսա, հեսա, տալիս են, Հեսա։ Մենք գցել ենք այդ Telegram ալիքներ, ոնց ենք ոչնչացնում այդ ամբողջը։ Ոնց ենք ոչնչացնում այդ ամբողջը, որտեղ դեմը Սա առնել չէր գտել անում։ եք դուք, Մենք գտել ենք ու մեր բացում, վերցնում էինք, բացում էինք, գցում էինք, որ էլ չանեն, որտեղ իրանց բիզնեսին խփում են։ Սա կա, որ կադրերից- միանգամից այգուց Այդ վերցրին։ կադրերից Ստեղ էլ ֆիքսած չունենք, բայց այս մոյկեն կարանք ցույց տանք, որ դե մեր Արմենի գարաժն է, այն բանարեք տակին բանը կարանք ցույց տանք, որ դե Չէ, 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 թող ձեր հեռախոսը։ Ցույց կտամ։ Մի չաչարվեք նկարել։ Գցի հեռախոսի մեջ, հետո Կդնեմ, պետք է ասֆալտը ոնց կուզեք կմնա։ Շատ լավ։ Մենք էլ ասեն դառել ենք իրանք լավ Ստարում։ Շատ-շատ ա եղել։ Արդեն որտեղ իրանց համար էս իդեալական շուկա է, հա, փակ իրեք շենքի արանց, այնտեղ ոչ մեկ չկա, որ իրանց բանանի իդեալական պայմաններ ա իրանց համար, դրա համար ինձ թվում է, Կրիստալ։ ինձ թվում է, ես չգիտեմ, որ դրա համար են բացում, որ վերականգնեն այդ Պլանի փոշի։ Թե չէ ոչ մի Սաղ անգիր են կարել։ Դրա համար էլ նախաձեռնել էիք ու փակել էիք։ Այո, դեռևս մինչև վերանորոգումը բակի 5 տարի արդեն փակ է բակը։ Այսինքն դուք տեսնում եք, հա, ինչպես էին բերում, պահում։ Չէինք տեսնում, բռնում էին։ Բռնում էին։ Բռնում էին։ Բռնում էին, իրանք գոռում էին, ճղում են, նարկոմանը ոնց է իրան պահում, այդ են, թողեք, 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 նարկոմանը ոնց է պահում իրանց։ Բռնում էին ամենավերջի ձևով։ Կռիվ ա, Այս տեսքում Մի հատ հետաքրքիր։ Կարող գործներին խփել եք, որոշել եք։ Էտա։